Ֆորտունայի եթերում մոլորակի հատուկ թողարկումն է, բարև ձեզ։ Եվ այսպես Մոսկվայում հանդիպել են Հայաստանի և Ադրբեջանի զինված ուժերի գլխավոր շտաբերի պետերն ու ձեռք է բերվել կրակի դադարեցման պայմանավորվածություն, այս մասին այսօր կառավարության նիստի ժամանակ ասել է Սերյան Օհանյանը։ Ղարաբաղի Հանրապետության Պաշտպանության բանակի փոխօգնության պայմանավորվածության շրջանակներում Հայաստանի Հանրապետությունից կամավորական շարժմամբ, ինչպես նաև համապատասխան միջոցառումների իրականացման պայմաններում այսօր Պաշտպանության բանակի մարտունակության աստիճանը, մարտական կարողությունները, Պաշտպանության ընդհանուր առմամբ ձևավորված դասավորվածությունը, Պաշտպանության բանակի ծավալումը համապատասխան հատվածներում և նրա պատրաստակամությունը, պատրաստակամության աստիճանը թույլ են տալիս ասելու, որ նրանք պատրաստ են այսօր պատրաստության և ոչ միայն պատրաստության, այլև հակառակորդի կողմից հետագա գործողությունների կանխարգելման ուղղությամբ արձագանքելու ցանկացած գործողության և կարող եմ ասել դեռ ավելին, ասել է Պաշտպանության նախարար Սերյան Օհանյանը։ Հիշեցնենք, որ ապրիլի 2-ի գիշերը իրավիճակը Լեռնային Ղարաբաղի հակամարտության գոտում կտրուկ լարվել է։ Խրոնիկ բնույթ կրող կրակոցներից և մասնակի դիվերսիոն հետախուզական փորձերից Ադրբեջանն անցնում է կատարել մասշտաբային հարձակման շփման գծի ողջ երկայնքով, օգտագործելով հրետանի, ծանր տեխնիկա և ավիացիա։ Սա ամենախոշոր գործողությունն է 94 թվականին հաստատված հրադադարի ռեժիմից հետո, որը ձեռնարկել է Ադրբեջանի զինուժը։ Երկու կողմերից էլ կան զոհեր, նշենք, որ ապրիլի 5-ին ժամը 12-ից շփման գծում իրավիճակը համեմատաբար կայունացել է։ Շարունակում ենք թողարկումը, հաշվի առնելով այն հանգամանքը, որ ադրբեջանական կողմից աննախադեպ լայնածավալ մարտական գործողությունների առաջին իսկ օրվանից Լոռու մարզի բնակչությունը Հանրապետության ողջ ազգաբնակչության հետ համատեղ պատրաստակամություն հայտնեց սնունդ, դեղորայք և անհրաժեշտ այլ պարագաներ հավաքագրել աջակցելու և օգնելու պատերազմական գոտում գտնվող արցախցիներին, հայրենիքի պաշտպանության դիրքերում մարտնչող ԼՂՀ պաշտպանական բանակի զինվորներին և նրանց օգնության հասած կամավորական կատների մարտիկներին, նկատի ունենալով, որ բազմաթիվ քաղաքացիներ շարունակում են դիմել Լոռու մարզպետարան տեղական ինքնակառավարման համայնքային մարմիններ, առաջարկելով կենտրոնացնել և համախմբել օգնությունների հավաքագրման գործընթացը, կազմակերպել դրանց ամբողջական փոխադրումը, ընդառաջելով մեր հայրենակիցների առաջարկներին, այդ իսկ նպատակով ստեղծվել է Լոռի Արցախ հանձնախումբը, որը հայտնում է, որ ապրիլի 6-ից Լոռու մարզի տարածաշրջանների բոլոր խոշոր համայնքներում կգործեն օգնությունների հավաքագրող, հաշվառող ենթահանձնաժողովներ։ Համապատասխան միջոցներ են ձեռնարկվում օգնությունների հավաքագրման առաքման ողջ գործընթացը թափանցիկ դարձնելու, յուրաքանչյուր աջակցության մասին հանրության նիրազեկելու համար։ Լոռի Արցախ հանձնախումբը կոչ է անում գործարարներին, անհատ ձեռներեցներին, ձեռնարկատարերին, հիմնադրամներին և հասարակական կազմակերպություններին, բոլորին ձեր նվիրաբերած ամեն մի լուման, յուրաքանչյուր պարագա, ինչ անհրաժեշտ է թշնամու հարձակումներին դիմակայած ազգաբնակչությանը, ռազմիդաշտում հայրենիքի սահմանները պաշտպանող ռազմիկներին անգնահատելի օգնություն է։ Մենք լիահույս ենք, որ ոչ մի լորեցի անմասն չի մնա հայրենասիրական այս ձեռնարկումից, լորեցու արժանապատվությամբ մասնակցենք հայրենանվեր գործին, ասված է Լոռի Արցախ հանձնախմբի տարածած հաղորդագրության մեջ։ Այդ մասին կներկայացնենք նորություններ նաև մեր հաջորդ թողարկումներում։ Շարունակում ենք Վանաձորի Արցախ պուրակում, Հայքի հրապարակում և Նարեկացի եկեղեցու դահլիճում այսօր ևս շարունակվել է սննդի հավաքագրումը, Վաչե Մատինյանն է մանրամասնում։ Վաղարավոտից մարզկենտրոնում ակտիվ երիտասարդները առաջնագծում կանգնած զինվորներին օգնություն ցուցաբերելու նպատակով կազմակերպել էին առաջին անհրաժեշտության իրերի և սննդամթերքի հավաքագրում։ Նախ Հայքի հրապարակում, այնուհետև Արցախ պուրակում ուսանողների կազմակերպած ակցիային ակտիվորեն մասնակցեցին քաղաքի և հարակից բնակավայրերի բնակիչները, իրենց հնարավորությունների սահմանում հագուստ հիգիենայի պարագաներ, երկար պահպանվող սննդամթերք, նպարեղեն և այլ անհրաժեշտ պարագաներ բերելով։ Կեսօրից հետո արդեն Վանաձորի Գրիգոր Նարեկացի եկեղեցու դահլիճում Լոռու մարզի տարածաշրջանի բոլոր խոշոր համայնքներից անհրաժեշտ պարագաներ և սննդամթերք բերվեց։ Նախաձեռնությունն իրականացվում է Լոռու մարզպետարանի և Գուգարաց թեմի վերահսկողությամբ։ Միջոցներ են ձեռնարկված օգնությունների հավաքագրման, առաքման ողջ գործընթացը թափանցիկ դարձնելու, յուրաքանչյուր աջակցության մասին հանրությանը իրազեկելու համար։ Սա Լոռի Արցախ հանձնախմբի նախաձեռնությունն է։ Մենք անելու ենք ամեն ինչ, որ մեր զինվորը ոչինչի կարիք, մեր եղբայրները ոչինչի կարիք չունենան, և հավաստիացնում եմ ձեզ, որ
Այստեղ կանգնած յուրաքանչյուր երիտասարդ պատրաստ է ամեն պահի բացի թիկունքում ամուր կանգնելուց լինել նաև սահմանում մեր զինվորի կողքին ու սուստի տված մարտնչել թշնամու դեմ։ Նախաձեռնության իրենց ներդրումն ունեցան նաև Վանաձորի 11-րդ 30-րդ դպրոցի աշակերտներն ու տնօրինությունը։ Վերջիների ջանքերով սահմանին կանգնած զինվորների, կամավորների, ինչպես նաև սահմանամերձ համայնքների բնակիչների համար ուղարկվում էին հագուստ և սննդամթերք։ Ես հպարտության զգացում եմ ապրում եւ որպես մանկավարժ եւ որպես տնօրեն, որ կարողացել ենք մեր սերնդի մեջ դասիրակել այն հայրենասիրական, այն գեղեցիկ, այն ազգայինը, հայի այն տեսակը ձևավորեցինք, որ նրանք կարողանում են մեր պապերի, մեր նախնիների թափած արյամբ ստեղծված հայրենիքը պահպանել ու պաշտպանել։ Այս ամենը կազմակերպելով ուզում ենք ցույց տալ, որ ոչ միայն իրենք են պայքարում ճշնամու դեմ, այլ նաեւ մենք ուզում ենք նրանց օգնել եւ նրանց կողքին լինել։ Հայաստանի երիտասարդական հիմնադրամի 3-օրվա հավաքած ընդամթերքն ու անհրաժեշտ բաղադրները նույնպես ընդգրկվեցին Լոռի Արցախ նախաձեռնության շրջանակներում։ Փորձում ենք ինչ-որ ձևով ցույց տալ զինվորներին, որ մենք նույնպես նրանց կողքին ենք եւ քաջալերում ենք նրանց ուժ եւ փառք մեր սահմանները իրենց ուժով պահելու համար։ Առաջնագծի թեժ մարտերին մասնակցող զինվորներին ոգևորելու համար գրություններ, նկարներ ու մաղթանքներ են թողնում արկղերի վրա։ Մենք ձեր կողքին ենք, հայ զինվորներ, բարի ծառայություն, հայ զինվոր, մենք ձեզ հետ ենք, քաջ զինվորներ, փառք քեզ, հայ զինվոր։ Վաչամատինյան, Մհեր Թադևոսյան, Մոլորակ։ Հիմա վերջին զարգացումների մասին, դրանց անդրադառնում է Հերմինե Յավլյանը։ Ռուսաստանի Դաշնության արտգործնախարար Սերգեյ Լավրովը ապրիլի 21-22-ը կայցելի Երևան, այս մասին այսօր զեկուցի ժամանակ հայտնել է Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարության մամուլի քարտուղար Մարիա Զախարովան։ Ապրիլի 21-22-ը ծրագրված է Սերգեյ Լավրովի պաշտոնական այցը Երևան երկկողմանի տարածաշրջանային ու միջազգային օրակարգի քննարկման համար։ Լեռնային Ղարաբաղի շուրջ իրադարձությունների կապակցությամբ Սերգեյ Լավրովը հատուկ ուշադրություն է դարձնելու իրավիճակի կայունացման նողված անհապաղ քայլերին, գրել է նա։ Իսկ ՀՀ-ի խորհրդանի Պատգամավորների պալատի Չեխիա-Հայաստան բարեկամության խմբի ղեկավար Ռոբին Բյոխնիշը սորակցական նամակ է հղել Հայաստան-Չեխիա բարեկամության խմբի ղեկավար ազգային ժողովի փոխնախագահ Էդուարդ Շարմազանովին։ Չեխ խորհրդականը խորհրդավոր է նշել Ղարաբաղի ադրբեջանական շփման գծում իրադրության աննախադեպ լարվածության մասին, հավելելով, որ այս ամենը տեղի ունենում Օսմանյան կայսրությունում իրականացված հայոց ցեղասպանության 101-րդ տարելիցի նախաշեմին։ Նշվել է, որ հայ ազգի ներկայացուցիչները կրկին ստիպված են դիմակայել գոյություն ունեցող սպառնալիքներին եւ պայքարել իրենց կյանքի համար։ Հավելել է, որ այս ամենը կատարվում է հայերի համար շատ արժեքավոր մի վայրում։ Շփման գծում զինադադարի խախտումը չի նշանակում միայն Արցախի ժողովրդի վտանգված լինելը, այն նաև հարցակում է ԵԱՀԿ հեղինակության, ինչպես նաև Մինսկի խմբի ներկայացուցիչների դեմ։ Իմ կարծիքով միջազգային հանրությունը պետք է Ադրբեջանից հրատապ պարզաբանումներ պահանջի եւ երկու կողմերին էլ ստիպի վերադառնալ բանակցային սեղանի շուրջ։ Հակամարտության կարգավորման միակ ընդունելի ճանապարհը դիվանագիտության եւ ոչ բռնի միջոցների կիրառումն է, ասել է Չեխ պատգամավորը։ Ռոբին Բյոխնիշն իր զորակցությունն է հայտնել վերջին մարտերի հետևանքով զոհվածների ընտանիքներին եւ մերձավորներին, նրանց մաղթելով արիություն եւ ուժ։ Ես կարծում եմ, որ այս դաժան փորձությունն ավելի կզորացնի հայ ժողովրդին, իր նամակում նշել է Չեխիա-Հայաստան բարեկամության խմբի ղեկավարը։ Ինչ վերաբերում է մարտական գործողությունների ստուժածներին, արյուն և դեղորայք մատակարարել ցանկացողներին, առողջապահության նախարար Արմեն Մուրադյանն այսօր կառավարության նիստից հետո լրագրողների հետ զրույցում նշել է, որ ոչ ոք իրավունք չունի զսպել քաղաքացիների կողմից դեղերի հավաքագրումը կամ արյան հանձնումը։ Առողջապահության նախարարությունն ընդհանրապես պետք է լավագույն եղանակով կազմակերպի այդ գործընթացը։ Պահուստները բավարար են, բայց արյունաբանական կենտրոնը շարունակում է աշխատել եւ կարծում եմ, արյան հանձնումն ընդանում է բարձր մակարդակով կենտրոնական զորամասային հիվանդանոցի հետ համագործակցությամբ, հավելել է Մուրադյանը։ Արմեն Մուրադյանը նաեւ նշել է, որ բնակչության ընդհանրապես 7%-ն է արյան երրորդ եւ չորրորդ բացասական ռեզուսի կրող։ Նշենք նաեւ, որ աջակցություն ցուցաբերելու ցանկություն են հայտնել նաեւ հայկական սփյուռքի ներկայացուցիչները այս կապակցությամբ եւս առողջապահության նախարարությունը դիրքորոշում է հայտնել։ Սփյուռքից, Ռուսաստանից եւ ԱՄՆ-ից մեր բժիշկները զանգեցին եւ պատրաստակամություն հայտնեցին մեզ օգնելու, ինչպես նյութական, այնպես էլ անձամբ ներկա լինելու, եթե անհրաժեշտ լինի, հայտնել է նախարարը։ Հավելենք նաեւ, որ Լեռնային Ղարաբաղի եւ Ադրբեջանի միջև ռազմական գործողությունների հենց առաջին օրերից բազմաթիվ դեղարտադրողներ եւ գործարարներ սկսել են ակտիվ մասնակցություն ունենալ դեղերի պահուստների լրացման գործում։ Հերմինե Յավրյան, Մոլորակ։ Ես տեղեկացնեմ, որ այսօր նախատեսում ենք հյուրընկալել Գուգարաս թեմի առաջնորդ տեր-սեփ ու արքեպիսկոպոս Չուլջյանին։ Տեսագրությունը եթե հեռարձակենք Մոլորակ լրատվականի գլխավոր թողարկումից անմիջապես հետո։ Այս թողարկման համար այսքանը, շարունակեք դիտել Ֆորտունա, ցտեսություն։